Պարոն Խաչատրյան, այսօր Հայաստանի արտգործնախարարը ներկայացրեց, թե Միացյալ Նահանգներում թրիփի հետ կապված ինչ պայմանավորվածություններ են ձեռք բերվել, ստեղծվել է զարգացման հիմնադրամ, այսպես ծրագրերի իրակապված, եւ մանրամասներ ներկայացրեց։ Այդ մանրամասներից դուք ինչ եզրահանգման եկանք եւ արդյոք այն մտահոգությունները, որ մինչ այդ կար թրիփի հետ կապված, փարատվեցին։ Ինչ է ներկայացել Արադ Միրզոյանը առավոտյան, ես չեմ տեսել, որովհետև զբաղված էի։ Փոխարենը կարդացել եմ այն փաստաթուղթը համատեղ հայտարարությունը, որը ստորագրվել է։ Եվ այս փաստաթուղթը կարդալով մեր մտահոգությունները ոչ միայն չեն փարատվել, այլ ավելի խորացել են։ Մասնավորապես, երբ օգոստոսի 8-ին ստորագրվեց հայ-ադրբեջանական փաստաթուղթը, որ այս իշխանությունները փորձում են ներկայացնել որպես եռակողմ փաստաթուղթ, մենք ինչ ասեցինք, ասենք լավ, եթե բացվում է ճանապարհը, միջանցքը, Ադրբեջանը կապվում է Նախիջևանի հետ, բայց Հայաստանի ապաշրջափակման խնդիրը այս փաստաթղթով չի լուծվում, եւ ստեղ եթե դուք նայեք, որևէ ակնարկ չկա նրանում, որ Հայաստանի ապաշրջափակումը վերացում է։ Կար հստակ որոշակիություն, որ Ադրբեջանը ստանում է անխոչնդոտ անցման իրավունք, Հայաստանը ստանում է ինչ-որ անորոշ փոխադարձ առավելություններ։ Երբ ես վերջի 2-3 ամիսը Հայաստանը Ադրբեջանի միջով սկսեց ստանալ ցորեն, մի քիչ մի բուր, մեծամասամբ 4-րդ կարգի եւ բենզին, լավ, մասնակի տրանզիտի իրավունք է տրամադրվել Հայաստանին, որովհետեւ դուք տեսնում եք Հայաստանը միայն ներմուծում է, ոչի բան չի արտանում։ Այստեղ եկավ են ինչ որ ասում էին, որ Հայաստանը փաստորեն Ադրբեջանին տրամադրում է միջանցք, փոխարենը Ադրբեջանը Հայաստանին թույլ է տալիս իր տարածքով ինչ-որ մի բան ներմուծել եւ նույնիսկ համեմատում էինք Փաշինյանի 2001 թվականի հայտնի հոդվածի հետ, որտեղ ասում 2001 թվականի հայտնի հոդվածի հետ, որտեղ ասում էր, որ միջանցք չտրամադրելը հայի չուզողության հետևանք է։ Միջանցքը տրամադրենք, պետք է թուրքերին, պետք է ամերիկացիներին փոխարենը փող ստանանք։ Այս թուղթն այս դամասներ խոսում է, որտեղ Հայաստանը օրինակ թրիփից որոշակի գումար է ստանում։ Պարզ այստեղ գրված է Հայաստան։ Այսինքն, պարոն Խաչատրյան, վերջացնեմ էլի գաղափարս, լավ, 1000 ներողություն եմ խնդրում։ Սա իրականություն, ասկան, եթե մենք ուզում ենք տարածաշրջանի բոլոր կապողիների ապաշրջափակում, ապա ոչ միայն Ադրբեջանը պետք է Հայաստանի միջով Նախիջևանի հետ կապ ստանա, նաև Հայաստանը պետք է նեղություն Ադրբեջանը Մեղրիի միջով Նախիջևանի հետ կապ ստանա, Հայաստանը պետք է Նախիջևանի միջով անխոչնդոտ անցում ստանա, միանա Արարատի մարզի հետ։ Հայաստանի ճանապարհները, հյուսիսային ճանապարհը պետք է բացվի, Իջևան, Ղազախ ճանապարհի մասն եմ խոսում, նաև դեպի արևմուտք, որովհետև Թուրքիան էլ իր ճանապարհների բացումը, ինչքան էլ իշխանությունները պնդեն, թե հայ-թուրքական հարաբերությունները կապ չունեն հայ-ադրբեջանական հարաբերություններ, նաև Հայաստանը դեպի արևմուտք պետք է, տեսկն Հայաստանից արևմուտք տանող ճանապարհը Գյումրի Կարս երկաթուղին առնվազն եւ Մարգարով ճանապարհային կապը պետք է ապահով, ստեղ դա չկա։ Մյուս խնդիրը, որին կուզեի անդրադառնամ, պատասխանեմ բոլոր հարցերին, խոսք եմ տալի։ Ժամանակի հետ է կապված։ Հայկական աղբյուրները նշում էին, որ սպասում են J.D. Vance-ի Ամերիկայի փոխնախագահի այցելությունը Հայաստան։ Եվ եթե սենց թուղթ պետք է ստորագրվեր, տրամաբանական էր դա կապել փոխնախագահի այցի հետ։ Հիմա Արադ Միրզոյանը գնացել ստորագրել է արդյոք J.D. Vance-ի այցը էլի օրակարգում է, թե չէ եւ էլ ինչ պետք է ստորագրեն։ Ես հույս ունեմ, որ այս քննարկման ստորագրման արարողության եւ քննարկումների ժամանակ իրանական հարցը չի արծացվել, որովհետեւ դա մեզ համար բավականին ծանր անվտանգային մարտահրավեր կարող է ստեղծել։ Ստեղծման օրվանից Հայաստանի իշխանությունները կարողացել են աշխատանքային բարեկամական հարաբերություններ ապահովեն թե Միացյալ Նահանգների, թե Եվրոպական միության, թե Ռուսաստանի եւ թե Իրանի հետ։ Մեր ամենածանր, ամենասև զգուշացումը կամ մտահոգությունը, որ մենք ունենք, դա այն է, որ Հայաստանը կարող է ինչ-որ մի պահի դրվի հստակ երկընտրանքի առաջ, կամ։ Այս դեպքում մենք իրոք շատ լուրջ անվտանգային մարտահրավերների առաջ ենք կանգնելու։
Հայաստանում Իրանի դեսպանը մտահոգություն է հայտնել, ասել է, որ Թեհրանը մտահոգված է Ամերիկայի Միացյալ Նահանգները կարող է օգտագործել թրիփն իր անվտանգային քաղաքականության շրջանակներում եւ ասել է, որ այս մտահոգությունները փոխանցել են հայ գործընկերներին եւ վերջիններս հավաստիացրել են, որ Հայաստանը երբեք սպառնալիքի աղբյուր չի դառնա եւ ասում է մենք հույս ունենք, որ այս քննարկումները կշարունակվեն պարբերաբար։ Դա այն է, ինչ որ ես ասեցի։ Սա հարաբերությունների մեջ խնդիր է։ Դա այն է, ինչ որ ես ասեցի։ Ես հույս ունեմ, որ այդ հարցը չի քննարկվել։ Չնայած եթե համեմատենք այս միջազգային եւ տարածաշրջանային զարգացումների հետ, դժվար թե քննարկված չլիներ եւ ստեղ էլի եմ ասում, եթե Հայաստանի առաջ հարդրվի եւ խոսքը միայն 25%-անոց ներողություն կամ եւ խոսքը մենակ 25%-անոց մաքսային տարիֆներին չվերաբերվի։ Այդ դեպքում մենք շատ լուրջ անվտանգային խնդիրների առաջ ենք Այսինքն հավասարի չենք կարող մենք Ամերիկայի հետ քննարկել, թե ով պետք է լինի այդ ճանապարհին, քանի որ մեծ մասը փաստորեն իրենց է պատկանում։ Ստեղ տեսեք, մի քանի խնդիր է ներդրված։ Առաջինը իրավական ռեժիմ, ակնհայտ է, որ իրավական ռեժիմը, որը գործելու է այդ ճանապարհի վրա, տարբերվելու է այն իրավական ռեժիմից, որը գործում է դիցուկ M1 միջպետական մայրովի վրա։ Այսինքն դա արդեն միջանցք։ Դրա վրա Հայաստանն ունի ինքնիշխանության սահմանափակ։ Մյուսը ովքեր են կառավարելու։ Հիմա 26-74-ը, 76-24, ինչևէ, 1/4, 3/4։ Դա կառուցապատման իրավունքին է վերաբերում։ Հիմա front office, back office, ով է ստուգելու, ով է թույլտվությունը տալու։ Ստեղ իհարկե կան խնդիրներ։ Բայց մյուս կողմից իրանական կողմը ունի լուրջ մտավախություններ, որ շինարարության պատրվակի տակ նաև այլ ուժեր կարող են տեղակայվել։ Եվ դա Հայաստանի համար լուրջ խնդիրներ կարող է ստեղծվի։ Այսինքն մենք որ ասում ենք, գիտեք, այն որ դուք թռի-բռի sense բաներ եք անում, դեռևս 21 թվականին, որ ասում եք, թե ինչ կա ռուսները թող լինեն Ղարաբաղում, իսկ սոտ խոզնավարում թող այլ երկրներ լինեն։ Հայաստանը կարող եք դարձնել տիտանների մարտադաշտ, իսկ դա Հայաստանի համար լուրջ գլխացավը կարող է Հայաստանը վերահսկելու եւ այս դեպքում մեղվում է բոլոր այդ խնդիրները։ Ժողովուրդ, հասկանում եմ։ Հիմա այս տեքստը որ կարդում եք, երևում է, չէ՞ որ ինչ որ գրված է եղել, հետո մի բան ավելացված է եղել եւ ամենայն հավանականությամբ ինքնիշխանությունը հենց այն որ Հայաստանը գրել է։ Որովհետեւ մյուս խնդիրը ամբողջապես այս հարցն է, չէ՞ որ անընդհատ վեճի առարկա է դառնում նաեւ Ադրբեջանի կողմից։ Հիմա այսինքն այս հարցը կարող եք ասել որ ամբողջապես լուծվում է։ Չէ, չեն կարող ասել, որովհետեւ երեք կողմ է, այս երեք կողմ է ստեղ ներգրաված, ընդ որում չմոռանանք, որ այն մյուս երկու կողմերին ամերիկյան կողմը նախագահ Թրամփի խոստովանությամբ ուժով է բերել նստացել եւ այս թուղթը ստորագրել տվել։ Նեթանյահուի հետ վերջի հանդիպմանը դեկտեմբերին, չէ, Մարալագոյում ինչ ասեց, ասես չէին ուզում 2% մաքսատուրք դրեցի, եկան ստորագրեցին։ Այնպես որ եթե այդքան շատ լավ թուղթ լիներ, ինչի էր պետք ստիպել, որպեսզի հայկական կողմը գար ստորագրել։ Մյուսը էլ եմ ասում, գործելու է այլ իրավական ռեժիմ, որը Հայաստանի ինքնիշխանության սահմանափակում է ենթադրում։ Մնացած հարցերը դրանից են բխում։ Հարցեր եք տալիս, որը ես չեմ կարող իմանալ, որովհետև դրան գաղտնի բանակցություններ են ամերիկյան եւ հայկական կողմից, որ ամբողջապես Հայաստանն է վերահսկում, արդյոք ամբողջապես ամրագրված է դա, ես դա եմ ուզում հասկանալ։ Ես էլ եմ ասում, նախնական փաստաթղթում օգտագործվում է անխոչնդոտ անցման իրավունքը։ Լավ։ Անխոչնդոտ անցում։ Հիմա այդ անխոչնդոտ անցումը ինչ հայրանից ներկայացնում։ Ենթադրենք, եթե որևէ բելգիացի ուզում է Բագրատաշենից իր մեքենայով մտնի Հայաստան, ինքը մի գործառույթներով է անցնելու, չէ, մի կարգավորումներով, իսկ ադրբեջանցին, որը ուզում է Ադրբեջանից մտնի Հայաստան եւ գնա Նախիջևանով դուրս գա, այլ գործառույթներով։ Ակնհայտ է, որ ադրբեջանցին ավելի մեղմ ընթացակարգերով է անցնելու։ Դա չի նշանակում ինքնիշխանության նվազեցում։ Ըստ իս ներկայացնում Պարոն Խաչատրյան, եւ փոխադարձության սկզբունքը, փաստորեն, որ Նիկոլ Փաշինյանի սկզբունքներից մեկն է, այսպես իմպերատիվ, դա չի պահպանվում։ Ոչ, դա չի պահպանվում, ընդհանրապես չի պահպանվել, կրկնում եմ։ Երբ իրենք խոսում են դրա մասին, որ մենք ասում ենք, ինչ է նշանակում, Հայաստանը տրամադրում է Ադրբեջանին անխոչնդոտ անցման իրավունք, Ադրբեջանը մեզ տալիս է ինչ որ անորոշ, կատարյալ անորոշ փոխադարձ առավելություն։ Իրանք ասում են չկա փոխադարձություն։ Հիմա փոխադարձություն գոնե այս թղթով, որը թրիփին է վերաբերվում, մենք չենք տեսնում որևէ փոխադարձություն։ Այսինքն Ադրբեջանը ինչ անցում է տալիս Հայաստանին, չկա այդ հարցը, որ գոնե այս թղթով դա չի լուծում։ Հետևաբար Հայաստանի
նույնիսկ ներքին ապաշրջափակումը Շունիկից Արարատի մարզ մինիմալ հարց է չի լուծվում սրանով ավելին ասեմ ստեղ եթե դուք տեքստին ծանոթ եք եթե օգոստոսի 8-ի փաստաթղթում ուղղակի trip-ի մասին էր խոսում ստեղ մի քիչ ավելի մանրամասն են այսինքն ստեղ կա երկաթուղի ստեղ կա ճանապարհ ստեղ կա էներգետիկ ենթակառուցվածքներ թվային ենթակառուցվածքներ Ինքն Հայաստանի տարածքով գոնե այս թղթով հոսանքալարեր են անցնելու, հոսանքի գծեր են անցնելու Ադրբեջանից Նախիջևան։ Ակնհայտ է, հիմա չեն ուզում, որ Նախիջևան ուրիշ տեղից հոսանք ստանա։ Գազամուղ է անցնելու, գնահատված է, կարող է անցնի։ Հիմա եթե կա Բաքու, Թբիլիսի, Էրզրում գազամուղը, այս ինչ երրորդ գազամուղի մասին են խոսում։ Եթե կա Բաքու, Թբիլիսի, Ջեյհան նավթամուղը, այս ինչ նավթամուղի մասին են խոսում։ Հայաստանի տարածքով դա որ անցնում է։ Լավ, մենք տեղը ինչ ենք ստանում, բացի նրանից, որ ամերիկյան ընկերությունները կգան, ներդրումներ կանեն եւ Հայաստանի բիզնես միջավայրը հնարավոր է որ դրանից լավանա եւ բացի նրանից որ Հայաստանը տրանզիտից ինչ որ փող է ստանալու այն ինչ որ ասում է դեռևս 21 թվականին 2001 թվականին Նիկոլ Փաշինյանը այսքան փոխադարձություն այդ միջանց բարի սահմանում Այսինքն սա այն ինչ Ադրբեջանն է ուզում ինչ որ Ադրբեջանն է